ասեմ ձեզ շնորհակալություն։ Որտեղից վազում եմ, որ ձեզ գտնեմ։ Էս Հեշտ գտաք։ Չէ, որտեղից վազում եմ։ Բայց հեշտ գտաք։ Հա, ես գիտեմ, ես ձեզ զգում եմ։ Պարոն Փաշինյան, շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ խաղաղության համար, այս հարատև խաղաղության համար։ Անչափ շնորհակալ եմ։ Այն առաջի օրվանից, երբ որ դուք այս իշխանության գլուխ եք, ես ձեզ հետ եմ։ Ամեն պահ, ամեն վայրկյան, ձեր ամեն քայլը հետևում եմ ձեզ։ Աստված այնքան ուժ ու կարողություն կա, այս հարատև խաղաղություն, որ դուք մեզ տվել եք, Դեռ պետք է աշխատենք, որպեսզի ամեն մեկս մեր տեղում։ Ուզում եմ խնդրեմ հիշենք, որ խաղաղությունը միշտ երեխաների հետ եմ օրինակ բերում։ Այդ խաղաղությունը դեռ մի տարեկան չկա, մի տարեկան դեռ չկա։ Բայց հազար ներողություն, որ ձեզ ընդհատելու համար, այդ օրինակն եմ բերում։ Միշտ ասում եմ, որովհետև կա այդ բանավեճը, խաղաղություն կա, թե խաղաղություն չկա։ Ասում եմ, տեսեք, երեխան որ ծնվում է, երեխան կա։ Ոչ մեկ չի կարող ժխտել, բայց երեխան երբ որ ծնվում է, եթե իրան խնամք չտարվի, առանց խնամքի երեխան չէ, խաղաղությունը մեր համատեղ երեխան է, եւ մենք պետքա խաղաղությանը խնամք տանենք, որպեսզի նա մեծանա, ամրանա եւ տենց սերնդը։ Դուք դա կարող եք։ Մեր սիրով, մեր աջակցությամբ։ Ձեզ հետ միաս, առանց ձեզ, իմիջիայլոց, ես այդ բանը կա, այդ բանավեճն էլ կա, չէ՞։ Մեր որոշ գործընկերներ շրջանառության մեջ են դնում թույլ առաջնորդ, ուժեղ առաջնորդ եւ այլն։ Չէ, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Ինձ համար քաղաքական գործչի եւ առավել եւս պաշտոնյայի ուժը լեգիտիմության մեջ է։ Ես ուրիշ ուժ չեմ պատկերացնում։ Լեգիտիմություն։ Եթե լեգիտիմ ես, ուժեղ ես անսահման։ Եթե լեգիտիմ չես, ինչ ուզում ես արա, չի կարա ոչ լեգիտիմ որևէ մեկը լինի ուժեղ։ Եվ ընդհակառակը լեգիտիմ մեկը այնքան է ուժեղանում։ Եթե հակառակ ձեր աչքի առաջ ա եղել, այսքան բանի մեջով անցել ենք, ոնց ենք անցել, ոնց էր հնարավոր անցնել, բայց ձեր աջակցությամբ, առանց ձեզ ես չէի կարող։ Մեր աջակցությունը։ Ես ինքս պատմագետ աշխարհագետ եմ, ասում Տեր Աստված, մի օր ես այս Հայաստանից ունենամ, հայփայեմ իրան, շատ շնորհակալ եմ, սա իմ կյանքիս ամենամեծ նվերն է։ Աստված ձեզ ուժ տա, կարողություն տա, անսահման եմ սիրում ձեզ։ Աշխարհում ում դավաճանեմ, ձեզ չեմ դավաճանի։ Աստված ուժ տա ձեզ, շատ շնորհակալ եմ ձեզ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։